Նախ քան տեսանյութը դիտելը, դիտեք նախորդ սերիաները, չմոռանաք նաև բաժանորդագրվել ալիքին և դնել լայք։ Տեսնենք ինչ ա թաքցնում էստեղ այդ կախարդը։ Էս ինչ ա, չեմ հասկանում, սրատանը նորմալ բան չկա, էս ինչ սունկ ա, էս ա գտա, ու էս ինչեր ունի, էս ինչեր են, նախ էս հացը դնենք էստեղ, ու էս ինչեր կան, էն լավ, յա, էս կատու էլ ունի, արիստե, լավ, բա ինչ անեմ էս կատվի հետ, սը կասկածանքները թողնելու, պետք չի դնենք էստեղ, կատվիկ ջան մնա էստեղ, մեկա քո կախարդը այլևս չի գալու, լավ, շարժվենք առաջ, հիմիկվանից պարապենք էդ ՍԲ-ի ձենով խոսանք, չգիտեմ, ոնց որ ստացվում ա, Մարդիս մեկ էլ մեկը լսի, որ այս ինչը, լավ, ստող մնա, հետո դրանք կանրյա դարնանք, լավ, հասանք էդ գյուղ, միատ պետքը ձենս նենց սարքեմ, ըհն, մի քիչ էդ ՍԲ-ի ձենի նման դարձավ, մնում ա ինչ-որ մարդ չհանդիպեմ, թե չէ չգիտեմ, ՍԲ-ն իրենց ճանաչում ա թե չէ, լավ, ձգտենք էս հատվածով առանց ինչ-որ մեկին հանդիպելու գնանք, վերջ, համարյա հասնում ենք, յա, բարև ՍԲ-ը, բարև, բարև, արայսով էր, լավ, բարձրանում ենք էդ տուն ու հասկանում ենք, թե ինչ ենք անում, լավ, մի հատ ինձ տրամադրեմ, ձենս փոխեմ, վերջ, այ հիմա կարելիա գնալ ենտեղ ու նորմալ հասկանալ, թե ինչ ենք անում, Սյա, գնում ենք ու սրանց ազատում, Պաստորեն, ՍԲ-ի տեղը այդ ջոկերն ա, հա, լավ ջոկեր, լավ, ժողովուրդ, եկել եմ ձեզ փրկեմ, դուրը ես ամի բան եմ անում, բացեմ, ՍԲ-ն եկել ամ ես փրկի, դզեց, նատել, ասյո, բացվեց, ՍԲ-ը ես տեց էլ գիտեի, որ կգաս փրկես, լավ, ժողովուրդ, ժամանակ չկա, հազիվ դրանք չեն եկել, եկեք, արագացրեք, Հարութի կրիպեր, գյուղապետ, եկեք, գնացինք, եկեք, արագացրեք, ըհը, կարակ թռեք ես խոտերի վրա էլ, ստեղով էլ ա ստացվում, արագացրեք, Վայ, այ մարդ, գալիս ենք, ես տեց էլ չհասկացա, իմա ջոկերը երբ ա գալու, դե հլը կոնկրետ ոչ մի բան չեր ասել, բայց երևի առաջադրանքը պրծնելուց հետո, բա առաջադրանքը երբ ա պրծնում, որը չգիտեմ, բայց էսի լուրջ գործը, թարմ հանդիմունիները վերջը ձան, թարմ հանդիմունիները վերջը, արագացեք մի քիչ թարվարանք ես բատուտի վրա հազի վետի չի եկել, հա ճիշտ ես ասում, ես տարի նորմալ չեմ թարվարացել, երբ են ես անտեր չորտը մի կարիսով սարքելու, մերկու ժամա օդում ենք, ես կկացվեմ, եթե չսարքեք ես անտեր չորտը մի կարիսով, վայ տղես ես ա գովությունից գալիս ա, եկեք օգնեք ճաշ սարքեմ,
Ara, desh kailas ke labareli. Ara, ete kailas ka chi vagona hazara kamasetsi. Gnats kaisi. Gnats vagon ishtarverutyun. Kailas kan im na emi honkanos. De gnats ek nakhazvek. Amenalav es, ate che zes nman bisha minare khpum. Ekov gna, te che thernelu em galkhit. Vomas, ches kara. Ah, kara. Հազար անգամ ասեցի, ենքով գնա, ամեն անգամ տենց ենք անում, չենք թողնում մի հատ էսկարիշից թռեմ, յաա, զզվծրեցիք արդեն, հեսա սմենը սպարծնում ա, պետք ա նորից գնա մտնե, զզվծրեցիք, չենք թողնում մարդ մի փոքր հանգստանա, դու ինչ ես կանգնեստե, էլի ուզում եք ինձ խանգարեք, ի՞նչ եմ անում, ահ, ոչ չեմ սիրում, որ գործից մի քիչ ազատ եմ վերցնում, ձեր նմանները էստեղ են ըլնում. Լավ է, մի հատ էլ բարձանա վերևից թռնեմ, տեսնեք կստացվի թե չէ, ես կսեց, արա սատեր տանիկն էլ ենքան դժվարա բարձանալը, ենքով գնացեք, ես անգամ իսկականից թռնելու եմ վրեքդ, իբր թռնում ես էլի, հա արա, քեզնից լավ եմ թռնում, գնացի հա, ավելի լավ գնամ, Հանդիմունի առնեմ, ահավոր սոված եմ, բարև ձեզ, Հանդիմունին ինչ արժի է? 15 իզումրուտ, ահա ես ոնց մի անգամից կշտացա, դուք էլ ձեր Հանդիմունին էլ հա, 15 իզումրուտ չէ մի չէ, դուք ինչ եք անում, կանյասկա եք շում, զզվոցրեցիք, ասեցի ես կանյասկա չի, վագոր այնյա գնա, ի, ձեր եք առնում, հլը մի վարկյա, Մարը ձեզ, ես էլ եմ ուզում ես վագոնը կշեմ. Ամեն վագոն չկա տղաջան. Դե ուրեմն անջատում եմ, թող իրանքեն չկշեն. Լարիվ ես գշվել, քեզ ոմա իրամըք տվել, որ անջատում ես. Հլը թապով միացրու, ես մարդիկ փողատավել են. Լավ ձյաջա, սպասի, մի հատ գնապ ստեմի հոգու հարցեր կա, լուծեմ հետո էնի կմիացնեմ, մի վարկյա սպասի, հետում էին խպում արա. Լավա, ահ, նարա, լավա, լավա, լավա տենց, սյո, ջարջան, ես միասնում եմ, մերջ, գնացի ես, արա, սեմիկ մա սարունդը լարեն գժվելը, սպասեք օգտեմ, դուք նորմալ չեք էլ կարում կշենք, սյո, գնա, պետք ա ձևեն էլ նստեմ, սովոր եստեմ, լավ են գնամ են մի հոգանոս կայլասկեմ մի քիչ կշեմ, Նոր արդեն գնամ գործի, մենակ զբաղված չլնի, արա ապսը զբաղված ա, իա, դուսն է ինչ ես անում, դու գործի չես? Կոսմանի ժամը պարձել ա, հիմա դու պետք ա գնաս աշխատանքի, ես եմ ազատ վերցրը. Ի, բայց խիչ եք ասում? Դու պետք ա իմանայր, շեֆը որտեն ա, չէ, ահա որ կջղայինանա. Լավ, գնացի, արա ես Ստեղ գրավի ա թավվել, դրա համար ես չորդվի կալիսոն չի աշխատում. Բայ, բաբեք, երեք ժամա չենք կարում սարքենք. Որով հետև ուշադի չենք, դու ինչ ես երեք ժամա ստենք ագնած, դու առաջի հարկում ես, կարաս դուրս գաս, առաս սրանք լրիվ գժվել է, մեկը մեկից գիժ ա. Լավ, բարձանա վերև, թե չէ շեֆը որտեն ա անդեղ չեմ, հաստատ ինձի կսպանի. Յա, ես հոչի փախի, դու չէ ա, ուր պտի փախնի? Կախարդ, տեղըդ լավ ա? Հիչ ես պատկերասի, բայց շատ լավ ա, Ենտը չի ա լավ? Որով հետև սմը գալու է ինձ ազատի, Մեկն է լինի քո սմը ին ազատի, Ոչ ես, դու կտնակ, սմը գալու է ինձ ազատի, Ով ասեց, դու վաբշե տեսել ես սա որ տեղ ա գտնվում, Հողի տակ ա գտնվում ես դրախտը, սրա մասին, ոչ մի առանձին մարդ չգիտի, միակ մարդը որ գիտի դու ես, դու էլ ես ա մեռնելու ես. Բա որ մեռնելու եմ, ինձի չեք մեռնել. Չգիտեմ, շեֆը ասեց պետք ա, տղեք ես մի քիչ լողում եմ, դուք դրա պահեք. Առանձին էլ շեֆը ջղայնացած ա վրետ, արի. Լավ, մի քիչ լողանում եմ գամ, ըն, հոստեից չեմ կարանու փախնեմ, ըն, Վախ, ոտս, արա լավ էլի, թխինգը արա, այսկականից իմա շեֆը կտենա, որ ընդեղ չեմ, արա այդ լավ չի, թե ասա ինչի էի լողանում, արա գացրում արձացի, գալիս եմ,
Ես չեմ հասկանում, ես ձեր ալտերանոցում իխեղկը գլխին մարդ չկա։ Դու մեզ ատեց մինայի, մենք կարկեսի աշխատողներ ենք, ստեղ ամեն մեկը գաղտնի ծուղակներ բաները սարքում, հակարծակի մեկը մեկի խփում ա, որ ամեն փորձության պատրաստ լինենք, օրինակ հենա, անեն այում ես, էնի հեսա անդից կցվելու ա։ Հեսա, ուզում ա կցվի, որ ծույստայի բր տեսեք, տեսեք ես կարում եմ կցվեմ ու ինձ մանչի լինու։ Արա դուք լրիվ դեպիլ եք։ Ձերդ կտրի, կեզա դու արդը շատ ես խոսում։ Ուվ, երբ կլի Սեմը գա ինձ պրկի, թե չու ես եմ ինձ պրկելու։ Լավ էլի, մեկն էլ լի Սեմը ին պրկի, հիմա ջոկերի տեղը ընդեն նստած ա։ Պաստորին ինձ դրա համար եք վերեստ է։ Հա, բավոց, դու միակ կողմնակի մարդ ես, ով գիտի, որ Սեմը ին ու ջոկերի տեղերով փոխել ենք։ Մեկը Սեմը գալու է ինձ պրկի։ Լավ էլի, ով ա քո Սեմըին փրկելու, որ մի հատ էլ Սեմը գա քեզ փրկի։ Ո՞ս թե ով ա փրկելու, իրա բաժանորդները, իրա նայողները գիտես ինչքան լայք է դրում, բաժանորդագրվում, իրա շնորհիվ Սեմըն հաստատ ինձ բանտից էլ կփախտի, ինձ էլ կազատի։ Լավ էլի, կարող է ուղղակի վիդեոները նայում են, հետի չի նշանակում, որ իրանք կարան օգնեն, հո, օդից բանալի չեն գցելու, որ ինքը կարողանա փախտի։ Եթե պետք լինի, իրա բաժանորդները օդից բանալի էլ կգցեն, ինձ համար էլ կգցեն։ Լավ էլի, մեծ մարդ ես, հրաշքների ես հավատում։ Ես հրաշան գործ եմ, ու հիմա գտնվում եմ ստորգետյա պարկում, ոնց կարամ հրաշքների չհավատամ։ Տարակ, լսում եք ինչ ասում եմ, լսի մեծ մարդ, ինչ ուզման լինի, դու իմացի, որ եթե Սեմըն նույնիսկ ես տեղը գտնի, մեր ես ամբողջ ազնակազմը պատրաստա ցանկացած հանկարծակի հարվածի, յուրաքանչյուր հանկարծակի հարվածի, մենք ես բոլորս կարանք հանկահարված տանք, ու ոչ մեկ չի կարա թաքուն հանկարծակի, չգիտեմ ինչ-որ ձևով գա ու մեզ խփի, ճիշտ չեմ, ախ, արա այ ախմախ, որ ասում եմ հանկարծակի խփի, հետի նամյոք չեմ տալիս, որ գաս ինձ հանկարծակի խփես։ Հա, վայ, լրի վեն գժվել, նայ հա, հիմա էլ չգաս ինձ բրդես, ասածս ինչ ա, ստես սաղս էլ, պատրաստ ենք հանկարծակի բաների, ու չենք թողնելու, որ քո Սեմըն գա այստեղ։ Հի, դե եթե չեք թողնի Սեմը գա ինձ ազատի, ուրեմն ես ինքս ինձ կազատեմ, հա-հա-հա-հա։ Ես ինչ արեցին, ես ինչ ա։ Հեսա սաղից ձե տրաքացնելու եմ։ Տղեք, փախեք։